Ես առնվազն ծառայել եմ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի կառավարման տարիների այդ անցումային ժամանակահատվածներում, երբ որ նաեւ Սերժ Սարգսյանն էր պաշտպանության նախարար, եթե չեմ սխալվում, Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներն էր մինչեւ 2007 թվականը, հա, եւ այդ ժամանակահատվածից ծառայել եմ տարբեր զորամասերում, ծառայել եմ նաև առաջնագծում եւ այդ ժամանակահատվածի բանակը ինձ ամբողջությամբ իր ամբողջ կառուցվածքով, կրթական ծրագրերով, զինվածությամբ, զորքերին, զինվորներին պահելու կարողություններով, այլ վարք ու բարքերով ամբողջությամբ ինձ ծանոթ է եւ այո, ես կրկնեմ, նույնիսկ մեր մոտ ոչ միայն սնունդներ թերի, զենքներ թերի, այլ նաև մարտական դիրքերում ծառայության անհրաժեշտ զինվորների քանակն էր ոչ ամբողջությամբ, այն պարագայում, երբ որ մեր դիմաց կանգնած էին ադրբեջանական լավ զինված եւ բազմամարդ, ուրեմն, մարտական դիրքերը։